Ազատագրական բանակի հրամանատար Լեոնիդ Ազգալդյանը նոյեմբերի 22-ին կդառնար 75 տարեկան այս հոբելյանի առիթով, Գարին ազգագրական երգի բարի խմբի գեղարվեստական ղեկավար Գագիկ Կինոսյանը և ինֆորմացիոն տեխնոլոգիաների ձեռնարկությունների միության գործադիր տնօրեն Կարեն Վարդանյանը կազմակերպել էին համերգային հուշ երեկո։ Գագիկ Կինոսյանը եղել է Լեոնիդ Ազգալդյանի զինվորը, Կարեն Վարդանյանը մտերիմը։ Հոբելյանին նախապատրաստվել են մի քանի ամիս հատուկ նպատակով՝ ցույց տալ արցախյան հերոսամարտի խորհրդանիշ դարձած հերոսներից մեկի ամբողջական նկարագիրը։ Այն կերպարն էր եզակի այն կերպարը, որ իրոք հայ մարդուն վերադարձրեց այլինելու հպարտությունը և չխոշեց մարտնչելու և նույնիսկ անհավասար ուժերի դեմ մարտնչելու, և նա առաջինն էր, որ կանեց նաև սովետական բանակի դեմ։ Հայրենասիրական երգեր, ավանդական պարեր, հատվածներ Լեոնիդ Ազգալդյանի մասին վավերագրական ֆիլմից կազմակերպիչների ցանկությամբ հատկապես շատ էր էկրանից հնչող կենդանի և անմիջական խոսքը։ Լեոնիդ Ազգալդյանն ասես անձամբ մասնակցելով պատմում էր իր գաղափարների, տեսլականների ու երազանքների մասին։ Ճանաչողները հիշում էին անձնական շփումներն ու հանդիպումները։ Ղարաբաղյան շարժման սկզբնավորման օրից ֆիզիկոս, դասախոս Ազգալդյանը մասնակցել է պայքարին։ 1990 թվականից անկախության բանակի հրամանատարն էր։ Կազմակերպել է մի շարք շրջանների և հատկապես Վարդենիսի ինքնապաշտպանությունը, մասնակցել ազատագրական մարտերի, ծրագրավորել և կարողացել է խոչընդոտել խորհրդային պատժիչ զորքերի Երևան մտնելու փորձը։ Ազգալդյանն իր ճակատագիրն ամբողջությամբ կապել է Արցախի ազատամարտի հետ։ Առաջիններից է կանխատեսել, որ սպասվում է զինված պայքար։ Իր գիտնական ընկերների հետ հրթիռներ պատրաստելով փորձել է ռազմական արդյունաբերություն սկսել։ 1991 թվականին Հովսեփ Հովսեփյանի հետ ստեղծել է ազատագրական բանակ կազմակերպությունը, որի գլխավոր հրամանատարն էլ եղավ մինչև իր կյանքի վերջը։ Լեոնիդ Ազգալդյանը ազատագրական բանակի հետ մեկտեղ իր կողմից ստեղծած 27 հայկական բնակավայր է ազատագրել, 4 տարի մարտավարելով կորցրել ընդամենը 6 զինվոր, որովհետև իր կարգախոսն էր Հայաստանը չունի ավելի կարևոր մարդ, քան իր ազատամարտին կամավորագրված զինվորն է։ Երգիչ Դավիթ Համալյանը Լեոնիդ Ազգալդյանին չի ճանաչել, նրա զինվորների հետ ընկերացել է արդեն պատերազմից հետո, ասում է Ազգալդյանի ջոկատի մասին, նրանց սկզբունքների և ներքին կուլտուրայի մասին, չծխել, չխմել, կռվել միայն սթափ գլխով գիտեին նաև իրենց ջոկատում, անգամ խմողները փորձում էին նույն կերպ վարվել, ասում է երգելիս էլ ամբողջ ջոկատով էին երգում։ Ամբողջ ջոկատն է երգել։ Եվ ես միշտ նշել եմ, այդ երգչախումբը ոչ մի պրոֆեսիոնալ երգչախումբ երբ չեմ փոխել։ Երբ որ մարտի գնալուց առաջ գրուզավիկի կուզովում կներեք, Բեռնատարի թափքը այս դեպքում հնչեղ չի, տղեկը երգել են։ Հիշատակի այս համերգի համար Դավիթ Համալյանը ռազմական ու հայրենասիրական երգերի փոխարեն իր երգացանկից խոհափիլիսոփայական գործեր էր ընտրել։ Տեսնես որն է ճիշտը և կտակը, հուսով է, որ այդ երգերը նման են Լեոնիդին։ Տեսնես որն է ճիշտը։ Տեսնես որն է սուրբ, այն որ չեմ եղել, թե չէ լինելու։ Հերմինե Հակոբյան, Վռամխան Ամիրյան, Ձայնագիր։